Prince. Ah, Բարձրացես ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Հույս ունեմ լավ տրամադրություն ունեք եւ հույս ունեմ այդ տրամադրությունը շարունակական կլինի։ Ես այստեղ եմ նորանշանակ նախարար Մանեթ Անդելյանին ներկայացնելու եւ մի քանի խնդիրներ առանձնացնելու համար աշխատանքի եւ սոցիալական ապահովության ոլորտում։ Իհարկե մեզ համար բացարձակ առաջնահերթություն է Հայաստանում աղքատության հաղթահարումը, եւ ես հասկանում եմ, որ դա ոչ այնքան աշխատանքի եւ սոցիալական ապահովության հարցերի նախարարության լուծման, որքան տնտեսական ընդհանուր զարգացման եւ կառավարման արդյունավետության խնդիր է նաեւ, որը այս մասով իհարկե լրջորեն առնչվում է նախարարության հետ։ Մենք պետք է լուրջ խնդիրներ ձևակերպենք եւ կարողանանք հասնել այդ խնդիրների լուծմանը։ Հայաստանի Հանրապետությունում բազմաթիվ խնդիրներ կան, որոնց լուծման մասին ցանկացած խոսակցություն բերում է անխուսափելի արձագանքի, որ դա դժվար խնդիր է, որ դա շատ դժվար խնդիր է, որ դա երբեմն նույնիսկ անհնար է լուծել այդ խնդիրները, բայց մենք ունենք նման դիրքորոշումներին շատ հստակ պատասխան, որ այնինչ Հայաստանում տեղի ունեցավ ապրիլին եւ մայիսին, հունվարին եւ փետրվարին շատ շատերը, եթե ոչ բոլորը կամ գրեթե բոլորը կարող էին անհնար համարել։ Հետևաբար մենք պետք է փոխենք իրավիճակի մեր ընկալումը, եւ եթե մենք կարողացել ենք իրականություն դարձնել անհնարը, ուրեմն դժվարը պետք է իրականություն դարձնենք առանց դժվարության։ Եվ հետևաբար ես շատ կարևոր եմ համարում այս ուղություններով աշխատելը, եւ առանձնահատուկ ուշադրություն եմ ուզում դարձնել հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանությանը, նաեւ հատուկ ուշադրություն եմ ուզում դարձնել մանկատների գործունեությանը եւ մանկատներից դուրս եկած անձանց իրավունքների հետագա պաշտպանությանը եւ կյանքի կազմակերպմանը, նրանց համար իրական հնարավորություններ ստեղծելու, եւ կարծում եմ այս հնարավորությունների առումով կարևորագույն շեշտադրումներից մեկն այն է, որ այդ մարդիկ պատշաճ կրթություն ստանալու ռեալ հնարավորություն ունենան, որովհետեւ մարդկանց կյանքի հետագա կազմակերպման կարևորագույն նախապայմանը նրանց պատշաճ կրթության ապահովումն է, եւ մենք պետք է այս հարցով լրջորեն զբաղվենք։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նախարար Արտեմ Ասատրյանին իր գործունեության համար, եւ ուզում եմ հաջողություններ մաղթեմ նախարար Մանեթ Անդելյանին իր գործունեության մեջ։ Ես հույս ունեմ եւ համոզված եմ, որ պարոն Ասատրյանը չի զլանա իր երկարամյա փորձը ուտակած ինֆորմացիան փոխանցել նոր նախարարին,
Եվ կարծում եմ ընդհանրապես այն մթնոլորտը, որը մենք հաստատել ենք Հայաստանի Հանրապետությունում կամ փորձում ենք մինչև վերջ այդ մթնոլորտը ապահովել, համագործակցության և համերաշխության մթնոլորտը պետք է արտահայտվի նաև այս գործընթացներում։ Եվ ելի ուզում եմ եւս մի բան կրկնել, որ մի քանի տեղ արդեն ասել եմ։ Ես հույս ունեմ, որ այն մթնոլորտը, որ կա Հայաստանի Հանրապետությունում, կտեղափոխվի նաև պետական կառավարման համակարգ։ Մարդիկ լավատեսության մեծ պաշար ունեն այսօր, եւ շատ կարեւոր է, որ այդ լավատեսության պաշարը տեղափոխվի նաև նախարարություններ, պետական կառավարման համակարգ, այնպես որ մարդիկ աշխատանքի գան լավ տրամադրությամբ, աշխատեն լավ տրամադրությամբ և օրը ավարտեն բավարարվածության զգացողությամբ, առաքելության զգացողությամբ, որ իրենք ծառայում են Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի քաղաքացիներին և հայ ժողովրդին։ Եվ ես մեզ բոլորիս սրանում հաջողություն եմ մաղթում։ Հիմա խոսքը ուզում եմ փոխանցել նախարար Արտեմ Ասետյանին։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, Ագերիպիկի նախարար, Ագերի գործընկերներ, ես ուզում եմ առաջին հերթին շնորհակալություն հայտնել մեր նախարարության կոլեկտիվին, իմ բոլոր գործընկերներին, ես անցնող ժամանակահատվածում համատեղ կատարած աշխատանքի, ներդրած ջանքերի, ձեռքբերումների, նաև բացթողումների և այն բոլոր խնդիրների լուծման արդյունքներ ժանկերի համար, որ փորձել ենք անել առավելագույնը մեր սոցիալական պաշտպանության ոլորտում հասարակականությունը մեծացնելու ծրագրերի միջոցները արդյունավետ ծախսելու և ընդհանրապես մեր քաղաքացիների կյանքի որակը բարելավելու ուղղությամբ։ Իհարկե, այդ պահանջել է աշխատանք, քրտնաջան աշխատանք, և ես վստահ եմ, որ արդեն նոր նախարարի հետ միասին տիկին հանդիրեմ, այդ աշխատանքները կշարունակվեն նույն ոգով, այլ ավելի բազմապատված ջանքերով, համաձայն հաջողություններ ցանկանամ տիկին հանդիրյանին, վստահաբար ես պատրաստ եմ նաև փոխանցել եմ տիկին հանդիրյանին պատրաստականությունը հնարավորինս օժանդակել, եթե կարիքը կլինի բոլոր այն հարցերում, որտեղ որ նպատակարմար կգտնվի իմ խորհրդատվության, իմ օգնության, ենթադրումով որևէ խնդիր չկա, և ուզում եմ հաջողություններ ցանկանալ ձեզ այս ծանր պատասխանատու աշխատանքում, որովհետև իսկապես սոցիալական խնդիրները շատ են, սոցիալական խնդիրները երբևէ չեն ավարտվում, բայց բնականաբար պահանջում են աշխատանք, որպեսզի մեր քաղաքացիների կյանքը հնարավորինս ավելի բարելավի, կենսամակարդակը բարձրացի, եթե հարցում ես, նախարարությունը իսկապես շատ մեծ դերակատարում ունի և կոլեկտիվը բնականաբար պրոֆեսիոնալներից բաղկացած կոլեկտիվ է, ես վստահ եմ, որ իրանք իրենց ժանկերը շարունակեն ներդնել և ցանկանում եմ հաջողություններ ձեզ առաքելության մեջ նաև նկարավարությանը։ Շնորհակալ եմ, տիկին Թանդենյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, նախշար շնորհակալ եմ վստահության համար, որ այս դժվարագույն, պետք է խոշեմ այդ բարձ ոլորտը ինձ եք վստահել, և ես դա համարում եմ մեծ պատիվ և մեծ վստահություն, և այդ վստահության արդարացումը ես հուսով եմ, որ երկար սպասել չի տալու ձեզ և մեր կառավարության, և ամենակարևորը մեր ժողովրդի, որովհետև որ ես հասկանում եմ, որ այս այն ոլորտն է, որտեղ ինչպես մենք պարոն նախարարի հետ ենք խոսել, չկա քաղաքացի, որ չի առնչվում, որևէ մեկը, անկախ իր կարգավիճակից, սոցիալական ստատուսից, յուրաքանչյուրով առնչվում է մեր նախարարության հետ, որ նշանակում է, որ այն պետք է լինի անթերի, իրենց հետ շփումների մեջ, այն ուղերձների մեջ, որոնք մենք տալիս ենք մեր քաղաքացիներին իրենց հետ շփման միջոցով։ Ես պետք է փաստեմ, որ պարոն Ասոտյանը երեկ և այսօր մենք երկու օր աշխատում ենք արդեն միասին, նա փոխանցել է ինձ բազմաթիվ փորձառությունը, խնդիրները, անկեղծորեն բացահայտել է այն տեղերը, որտեղ պետք է ուշադիր լինել։ Ես շնորհակալություն ձեզ հայտնում պարոն Ասատրյան, որովհետև վերհանել եք խնդիրներ, որոնք նաև եղել են իմ ուշադրության կենտրոնում, և մենք խոսել ենք այդ մասին, ես հուսով եմ, որ լուսումները երկար սպասել չեն տալու, հետևաբար դրանք իրապես մարդ են։ Ես նաև պարոն վարչապետ ձեր ծրագրային ելույթների և այն ուղերձները տվեցիք մեզ, պետք է ներառվել մեր ծրագրերի մեջ, ակնհայտ է, այսօր արդեն փոխնախարարների հետ եմ խոսել, որ հնարավորինս արագ կազմվեն այդ շրջանակներում մեր նպատակները, ծրագրերը, որոնք պետք է ներկայացնեն ազգային ժողովին, և դրանք կներառեն նաև ձեր ուղերձները, որ նաև նոր հնչեցրեցիք։
գիտենք ու ժամանակը սուղ է, արագ ենք աշխատում և նաև պետք է նորից փաստեմ, որ այս երկու օր մեր աշխատում եմ արդեն, իսկ աշխատել եմ կոլեկտիվի հետ, որոշ անդամների արդեն անձամբ շփվում եմ, որքան արդեն զրույցներ ենք ունենում և այն սիրո համերաշխության մթնոլորտը, որ մեր շարժումը բերել է իր հետ մեր պետություն, ես հուսով եմ, որ մեր իմ գործընկերները արդեն զգացել են, որ այո, յուրաքանչյուր ոք իր նարության սահմաններում պետք է ծառայեն բացառապես մեր պետությանը և այն առաջնահերթությունները, որ մենք ֆիքսել ենք երեք և այսօր, իրականում բխում են միայն ու միայն այդ շահերից և աշխատանք միամանակարևորը անկախ մարդու կարգավիճակից այս նախարությունը և լավագույն աշխատողները իմանալու են այդ մասին, որ իրենք լավերն են և դա Երևանն է։ Ես ուզում եմ իմ համուսվածությունը հայտնել, որ մենք համագործակցելու ենք բավականին արդյունավետ և լուծելու ենք խնդիրներ անհնարինի մոտ արագ ժամկետներում։ Շնորհակալ եմ նորից վստահության համար, և ես Պանասատրյան, Շնորհակալ եմ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, իսկապես ևս մեկ անգամ, որ արդեն իսկ այդ աշխատանքը իրականացրել եք և ևս մեկ դիտարկում, ցավոք սոցիալական ապահովության ոլորտը ավանդաբար լրջագույն կոռուպցիոն ռիսկերով ոլորտներից է, ես այն կարծիքին չեմ, որ նախարարը մի որոշմամբ կամ մի ստորագրությամբ կամ միայն իր գործունեությամբ կարող է այդ խնդիրը լուծել, այդ խնդիրը լուծելու համար անհրաժեշտ են քաղաքական նախապայմաններ, քաղաքական իրավիճակ և ես ուզում եմ ևս մեկ անգամ ընդգծել, որ այսօր այդ քաղաքական իրավիճակը կա, այդ քաղաքական կամքը կա և դա որևէ պարագայում չի կարող փոփոխվել։ Եվ մենք խոսել ենք այդ մասին Տիկին Թանդելյան և ես ուզում եմ այդ ուղերձը մենք նաև հրապարակային տանք, որ ինչպես մյուս ոլորտներում, այնպես էլ այս ոլորտում կոռուպցիան շատ արագ պետք է արմատախիլ արվի, իհարկե վարչապետի, կառավարության, նախարարի գործունեության արդյունքում և այնտեղ որտեղ պետք է նաև իրավապահ մարմինների միջամտության արդյունքում, բայց ես հույս ունեմ, որ և ուզում եմ հավատալ, որ բանը չի հասնի իրավապահ մարմինների միջամտությանը, չնայած էլի եմ ասում, ըստ անհրաժեշտության նաև դա կլինի, բայց ես հույս ունեմ, որ մենք այս փոփոխությունների արդյունքում նաև հանրային գիտակցության մեջ ենք կարողացել որոշակի փոփոխություններ հարուցել և այդ գիտակցությունը բարենպաստ պայմաններ կստեղծի, որ մենք շատ արագ և արդյունավետ այդ խնդիրը լուծենք։ Սա չի նշանակում, որ ընդհանուր իրավիճակի նկատմամբ չի լինելու հսկողություն և չեն լինելու գնահատականներ կոնկրետ դեպքերի, որոնց մասին գուցե կլինեն ահազանգեր, բայց շատ ավելի կարևոր է, որ մենք արձանագրենք իրավիճակի հետագա փոփոխությունը և որ այդ փոփոխությունը պետք է տեղի ունենա արագ և արդյունավետ և որ ելի եմ ասում այդ փոփոխությունները լավատեսական լուրերը և լավ փոփոխությունները պետք է այնպես անենք, որ հեռուստաէկրաններից տեղափոխեն իրականություն և իրականությունից միայն արտահայտվեն հեռուստաէկրանները և ես այս գործում բոլորիս հաջողություն եմ մաղթում, ևս մեկ անգամ շնորհակալություն, ևս մեկ անգամ հաջողություն եմ մաղթում ձեզ և մեզ բոլորիս և առայժմ այսքան։